Բայց ես ուզում եմ հիշեցնել Հայ հեղափոխական դաշնակցության շրջաբերականը, հիմա թիվն ու ամսաթիվը չեմ հիշի, համաձայն որի դուք 004։ 26 անգամ։ Մինչև այդ 3 հատ էլ եղել։ Հետաքրքիր է, խնդրում եմ 001, 002, 003-ն է բացահայտեք, արդեն մեծ կասկածներ ունեինք։ Դաշնակցական դարձեք։ Վայ Աստված չանի այդ տենց լինի։ Չի անի, չի անի։ Լսեք, էդ ա ձեր տեսլականը։ Չլինի Հայաստանի Հանրապետություն, լինի գուբերնիա։ Այս անգամ այդ մետրոպոլիան ինչ կորոշի կտրել Հայաստանից։ Տիկին- Չեմ մեղադրում։ Տիկին Վարդանյան։ Տիկին Վարդան, մի բան ասեք։ Լռեք։ Ձեզ թվում է, ձեզ թվում է, Տիկին Վարդանյան։ Դուք կարող ինչ-որ Տիկին Վարդանյան։ Դուք կարող Տիկին Ջուլայ։ իշխանություն զիջելու մեջ։ Տիկին Վա- Վարդանյան, որ դուք խոսում եք, մենք ամեն ինչի հետ անհամաձայն ենք, բայց լռում ենք։ Բայց ես, քանի որ Տիկին Վարդանյանն այսպիսի աժոտաժ առաջացրեց եւ իրեն իրավունք վերապահեց ինձ ընդհատել, Տիկին Վարդանյան, ես ուզում եմ հանրային ասել, ձեզ չեմ մեղադրում, անձամբ ձեզ ոչ մի բանի մեջ չեմ մեղադրում, որովհետեւ դուք անկեղծորեն հավատում եք, որ դուք ճիշտ եք։ Ճիշտ է, դա սխալ է, բայց ինձ թվում է, դուք մտածում եք, որ դուք ճիշտ եք եւ դուք ձեր պոռթկումները անկեղծ են։ Ցավոք սրտի ձեր այլ գործընկերների նկատմամբ չեմ կարա նույնը ասեմ։ Իրանք գիտեն, որ ճիշտը ես եմ, բայց իրանք ասում են այդ նույն նարատիվները այլ նկատառումներով։ Նենց որ դուք մտածելու բան չունեք այդ առումով։ Հիմա անցնենք առաջ։